It's motherfucking game time! Bitch! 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 Devestvek chapping winners! Du karvarar chapping winners! Elchmatness! Mangabartes! Asi eske pahem eli! Ay! Ay, tavari! Ես օջոր կգլխի պուլ գա պրծնեմ, հը, վեր կանց վեր, գնեն տլվա։ Մարդակերվա ասա, աչկը գա հիսետ տանկե։ Մեր սրադեմ չին նոյեց եք, ում ասես կուտի։ Սա ինչ է։ Սա։ Գիտեմ որ է, իսկ ինչու այն տեղ արև չկա։ Պայել պապիլ, պաստուչի իշո տրի ռազա, Հասան է, բրնեք դրան, ինքն է որ կա, էդ համբա ին, ավասակին։ Գո**իսո։ Կարշում։ Where's my money, bitch?